Սարքը ասպիրատոր է, այն նախատեսված է օդում եղած փոշու պարունակությունը չափելու համար։ Ասպիրատորը հնարավորություն է տալիս քաշել օդում եղած փոշին և հետազոտությունների արդյունքում պարզել օդի աղտոտվածության աստիճանը։ Սարքը պատկանում է էկոլոգանոսֆերային հետազոտությունների կենտրոնին, որը արդեն 26 տարի է զբաղվում է Երևանի մթնոլորտային օդի ուսումնասիրությամբ։ Էկոկենտրոնը 2013-2015 թվականներին հետազոտություն է իրականացրել, պարզելու թե Երևանի օդում առկա փոշին և ծանր մետաղները որքանով են ռիսկային մարդու առողջության համար։ Պարզվել է, որ քաղաքի որոշ հատվածներում փոշում առկա ծանր մետաղները պարունակում են ոչ քաղցկեղածին և քաղցկեղածին հիվանդությունների առաջացման ռիսկեր։ Վերջին տարիներին նորից սկսվել է մեր մոտ այդ գրանցումները, որ ունենք շատ փոշի և փոշում նաև ծանր մետաղներն են շատացել, ընդ որում շատ հետաքրքիր քաղաքի տարածքում ունենք խիստ անջատում, շատ փոշոտ տարածքներ, որտեղ ծանր մետաղները քիչ են, դա հյուսիս ու հյուսիս-արևելյան հատվածներ են, և հարավային այսպես կոչված խորհրդային տարիներից եկած արդյունաբերական հարավը, որտեղ ունենք և փոշի և փոշում ծանր մետաղների մեծ քանակություններ։ Երկու սեզոնին էլ այս հատվածն է, Էկոկենտրոնում հետազոտությունները ցույց են տվել, որ քաղաքի հյուսիս-արևմտյան և հյուսիս-արևելյան հատվածում, Նոր-Նորքում, Ավանում, Զեյթունում, մթնոլորտային օդում փոշու պարունակությունները սահմանային թույլատրելի կոնցենտրացիաները գերազանցում են 1,1-ից 3,5 անգամ։ Պատկերը այլ է ծանր մետաղների դեպքում։ Քաղաքի հարավում, օրինակ Շենգավիթի շրջանում, փոշու հետ միասին բարձր է ծանր մետաղների հագեցվածությունը։ Դրանց պարունակությունը փոշու մեջ գերազանցում է հողերի համար սահմանված սահմանային թույլատրելի կոնցենտրացիաները։ Երևանի օդի աղտոտման համար կան բազմաթիվ աղբյուրներ և նպաստող գործոններ։ Մայրաքաղաքում գործում է 29 բաց հանք։ Արդյունաբերության որոշակի աճը ևս հանգեցնում է աղտոտման։ Ավելացել է նաև շինարարությունը, որը պատշաճ չի իրականացվում։ Շինհրապարակը օրենքով նախատեսված կարգով չի փակում։ Չեն փակվում նաև տեղափոխվող շինանյութերը։ Բացի դրանից Երևանում կա նաև փոշու համար բնական պայմաններ, այսինքն մենք բնականորեն կիսաանապատ ենք, եթե կիսաանապատային տարածքում չկա բավարար կանաչապատում, ուրեմն փոշին նորից շատանում է։ Երևանում կտրուկ աճել է նաև ավտոմեքենաների քանակը։ Համաձայն Հայաստանի Հանրապետության մաքսային ծառայության տվյալների 2014 թվականին Հայաստան է ներկրվել ավելի քան 46,000 ավտոմեքենա, ինչը ռեկորդային թիվ է Հայաստանի համար։ Հատկանշական է, որ ըստ Հայաստանի Հանրապետության բնապահպանության նախարարության տվյալների Երևանում օդի աղտոտվածությունը սահմանային թույլատրելի կոնցենտրացիաները չի գերազանցում։ Մենք խնդրեցինք նախարարությունից պարզաբանել երկու կառույցների տվյալների տարբերությունը, սակայն նախարարությունը բանախոս չտրամադրեց մեկնաբանություն ստանալու համար։ Վազգենը բնապահպան ակտիվիստ է, արդեն 4 տարի է, ինչ չի օգտվում երթուղային տաքսիներից և մեքենաներից։ Նրա տեղաշարժի հիմնական միջոցը հեծանիվն է։ Հեծանիվ քշելն ինքն արդեն բնապահպանական գաղափարախոսության տարրերից մեկն է և օդի աղտոտման տեսանկյունից շատ արդյունավետ տրանսպորտային միջոց է նաև։ Ինքը ջերմուկից եմ և ամեն անգամ, երբ որ տեղափոխվում եմ մարզ, նորից ետ եմ գալիս քաղաք, տարբերությունը շատ մեծ է։ Ես կատակով ասում եմ, որ Երևանում բոլորը ծխող են, որովհետև այստեղ հնարավոր չի ապրել ու այս օդը չշնչել, որովհետև այս օդը այնքան աղտոտված, այնքան կեղտոտված է, որ համեմատում եմ ջերմուկի հետ, որ կարծում եմ, որ բոլորը այստեղ ծխող են։ Վազգենը օդի աղտոտվածության դեմ սկսել է պայքարել իր մեթոդներով, չսպասելով պետական մարմինների կողմից քայլերին։ Նա ամեն շաբաթ կազմակերպում է հեծանիվի անվճար դասընթացներ, սովորեցնում է հեծանիվ քշել։ Կանաչ տարածքները Երևանում բավական քչանում են։ Դալմայի այգիները, երբ որ պետք է խաղային դեր խաղային Երևանի համար, որպես Երևանի թոքերը դառնային կամ ուղղակի զբոսայգին հենց այդ նպատակի համար է ծառայում, ամբողջը կառուցապատման տակ է դրված եւ ինչ որ գոնե ինչ որտեղից այդ ազդակները պետք է գան որոշում կայացնողներին, որ բավական է արդեն, որովհետեւ աղտոտվածությունը առելի ծավալների է հասել։ Երևանի օդի աղտոտվածությունը կարելի է նվազեցնել։ Ամենապարզ մեթոդներից մեկը գրագետ կանաչապատումն է եւ ոչ ներկայում իրականացվող ծաղկապատումը։ Մեր կենտրոնը իրականացրել է այդպիսի նախագիծ, այսինքն ելնելով մթնոլորտի հողերի աղտոտման տվյալ ուրեմն պայմաններից, ընդհանուր մինչև փողոցից մինչև ամբողջ քաղաքի համար ստեղծվել է տվյալների բազա, որտեղ կա թե ինչպիսի էկոլոգիապես կայուն ծառատեսակներ եւ թփատեսակներ պետք է այս պայմաններում Երևանում տնկեն, որպեսզի այդ անթրոպոգեն ստրեսը, աղտոտման ստրեսը ինչ որ չափով նվազեցնենք։
Սահակյանի խոսքով արդեն ապացուցված է, որ ծանր մետաղների ազդեցությունը կարող է լինել երկարատև։ Հետևանքները կարող է զգալ ոչ միայն այս սերունդը, այլև հաջորդ սերունդը։